Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Արևմտյան Մաքսատուն Վարչությունում հայտարարվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Օրերս Դուբայ-Երևան չվերթով Հայաստանի Հանրապետություն ժամանած քաղաքացին գազմակերպության կողմից տրված լիազորագրով ժամանակավոր պահպանության է հանձնել ավելի քան 3367 կարատ մշակված ադամանդ համաձայն ուղեկցող փաստաթղթերի։ Մաքսային ծառայողի հարցին արդյոք քաղաքացու մոտ առկա են հայտարարագրման ենթակա այլ ապրանքներ, վերջինիս կողմից նշվել է, որ հայտարարագրման ենթակա այլ ապրանքներ չկան։ Մաքսային մարմնի կողմից կիրառվել է մաքսային տեսազնում հսկողության ձևը։ Տեսազնման սարքի պատկերի վերլուծության արդյունքում մաքսային հայտարարագրման ենթակա ապրանքների տեղափոխման վերաբերյալ հիմնավոր կասկածներ ունենալով, ՊԵԿ Արևմտյան Մաքսատուն Վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնի մաքսային ծառայողների կողմից զնման են ենթարկվել վերոնշալ քաղաքացու ուղևորները։ Ուղևորների մաքսային տեսազնման արդյունքում վերջինիս ճամբրուկում հայտնաբերվել են փղե արձանիկի մեջ երկու պոլիեթիլենային տոպրակի մեջ թաքցրած թափանցիկ ադամանդանման քարեր, ընդհանուր 3 գրամ կշռով։ Ճամբրուկի մեջ առկա ջինսե տապատի գրպանից հայտնաբերվել է պոլիեթիլենային տոպրակների մեջ թաքցրած 1 թափանցիկ ադամանդանման քար, ընդհանուր միջև 1 գրամ կշռով, և խաղալիք ավտոմեքենայի դուփի տակի հատվածում թաքցրած թանկարժեք քարերի ստանդարտների համապատասխանության սերտիֆիկատ։ Ձերքի պայուսակի մաքսային զնման արդյունքում պարզվել է, որ քաղաքացու դրամապանակի գրպանիկում առկա են երկու պոլիեթիլենային տոպրակի մեջ թաքցրած թափանցիկ ադամանդանման քարեր, ընդհանուր միջև 4 գրամ կշռով։ Կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ հոդվացի հատկանիշներով։ Այն է, Հայաստանի Հանրապետության պետական սահմանով մաքսային հսկողության ներքո գտնվող ապրանքների տեղափոխումը մաքսային հսկողությունից թաքցնելով գաղտնարանների օգտագործմամբ, ապրանքների հայտնաբերումը դժվարացնող այլ եղանակներով կամ ապրանքներին այլ տեսք տալու միջոցով։ Նշված խախտումը հանցագործության հատկանիշների բացակայության դեպքում առաջացնում է տուգանք այդ ապրանքների մաքսային արժեքի 50%-ի չափով, բայց ոչ պակաս քան 1 միլիոն դրամա։ Վարչական վարույթի հետագա ընթացքն ապահովելու համար գործինյութերն ուղարկվել են Պետական Եկամուտների Կոմիտեի իրավաբանական վարչություն, Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։